Պարոն Խազինյան, ինչպես եք տեսնում ստեղծված քաղաքական ճգնաժամի հանգուցալուծումը? Վտանգ մեր երկիրը կորցնելու, սա շաբլոն խոսքեր չեն։ Եվ համոզված եմ, այ դուք տեսնում եք մեծ ամասնությունը, ովքեր էստեղ են, որևէ այլ շահ չունեն, քան վտանգը, տեսնելով, որ մենք երկիրը կորցնելու վտանգի առաջ ենք։ Պարոն Խազինյան, տեսեք, Կոնի Գասպարյանի հրամանը չստորագրելու, ազատելու հրամանը չստորագրելու հետ կապված տարբեր սահմանադրակետներ, տարբեր տեսակետներ են հնչում։ Իրականում ինչ իրավական խնդրի առաջ են կանգնել այսօր։ Գիտեք, չէի ուզենամ մանրամասն այսօր իրավական վերլուծություններ անել, որտեղ ոչ տեղը, ոչ ժամանակը դա չի, հնարավորություն չի տալիս, բայց բոլոր դեպքերում մեկի մաս սպասում ենք դրան, որովհետև այն ինչ որ կատարվեց նախագահի կողմից, ասենք չստորագրելը և այլ օրենքի սահմանադրականությունը ստուգ պարզելու նպատակով սահմանադրական դատարանին դիմելը, բոլորովին մեր սպասելիքը չէր։ Մենք սպասում ենք, որ ըստ օրենքի սահմանադրության տրամաբանության նա պետք է վիճարկեր այն նամակի կամ հրամանագրի նախագծի կամ առաջարկության սահմանադրականությունը, որը ներկայացվել էր վարչապետի կողմից Օնի Գասպարյանին աշխատանքից ազատելու, դա կարող էր հիմք հանդիսանալ սահմանադրական դատարանի համար դիրքորոշում հայտնելու և դրանով հանդերձ ճակատագիրը որոշելու, եթե սահմանադրական է, ուրեմն ինքը ստորագրեր, եթե սահմանադրության հետ ունի խնդիրներ, այդ առաջարկը ուրեմն չէր կարող, վերջացավ, ուրեմն Օնի Գասպարյանը չի կարող պաշտոնանկարվել այդ ցանկության հիման վրա վարչապետի այդ առաջարկության, որով դիմել էր նախագահին։ Այնպես որ ես կարծում եմ, մենք ունենք, նո միջև վաղը առավոտը կարծեմ 9 ժամկետը 3 օրվա, այսօր մենք տեսնենք նախագահը կարծեք թե այդ մտածմունքի մեջ է դիմել թե ոչ։ Ղազինյան, եթե այնուամենայնիվ նախագահը չուղարկի սահմանադրական դատարան, ըստ էության իրավական առումով մարտի 4-ից Օնի Գասպարյանը ազատվում է ԳՇՊ-ի պաշտոնից։ Ուրեմն կան տարբեր տեսակետներ, ես դսել եմ նաև իմ գործընկերներից, իրավաբաններից, որը հիմք ունի, այսպես ասած, գոյություն ունենալու, որ քանի որ ըստ սահմանադրության գլխավոր շտաբի պետը նշանակվում է 5 տարի ժամանակով, դա նշանակում է որոշակի երաշխիք, որ կայունության, որ նրան պաշտոնան կանելու հիմքերը պետք է լինեն խիստ սահմանապակ, այսինքն դա երաշխիք է, որ անկախ քաղաքական որևէ իշխանության ցանկությունից պաշտոնան կանելը գլխավոր շտաբի պետի, որ նույնն է մեր զինված ուժերի գլխավոր հրամանատարի, դա գլխավոր շտաբի պետն է, ոչ թե պաշտպանության նախարարը։ Տեսեք, տարբեր կարգավիճակներ են, պաշտպանության նախարարը քաղաքական գործիչ է, չէ՞, որպես գործադիր իշխանության մաս, պաշտպանության նախարարը, գլխավոր շտաբի պետը զինվորական և դրանով իսկ քաղաքականությունից զերծ, ուրեմն նա պետք է ապահովել նրա պաշտոնավարման կայունություն, որով հենց որոշում այդ 5 տարով նշանակելը։ Եվ ես դսել եմ, կարծիքներ կան, որ այդ 5 տարով որևէ մեկը չի կարող այդ ընթացքում նրան աշխատանքից ազատել, նու այնքան էլ դրա հետ համաձայն չեմ, կարող են լինել իրավիճակներ, որը կարող են նման առաջարկ անելու հնարավորություն ստեղծել, բայց բոլոր դեպքերում սա այն վիճակն է, որ այդ 5 տարով նշանակումը տալիս է որոշակի երաշխիք նրա պաշտոնավարման կայունության և նրան աշխատանքից ազատելը, պաշտոնանկանելը չափազանց բարդ գործընթաց է ենթադրում։ Այնպես որ այնպես այդքան հեշտ չի, ինչ-որ մեկի ցանկությամբ, դիտին դա քաղաքական երկրի ղեկավարթեով, գլխավոր շտաբի պետին պաշտոնանկանելը։